որպես քաղաքական դաշտի անձնավորություն, ինձ համար շատ կարևոր է լուրերը։ Երկրի մեդիայի լուրերը շատ անաչառ են, առաջինը, երկրորդը բավականին համարձակ են, և երրորդը, որը շատ կարևոր է, զերծ են սոցիալ պոպուլիզմից։ Այսինքն մեր պետության, մեր հասարակության առջև եղած խնդիրները շատ պարզ, շատ հասարակ լեզվով երկրի մեդիան կարողանում է իր լուրերի միջոցով դա դարձնել, այսպես հրապարակային դարձնել, խոսել դրանց մասին, որտեղ մեր պետության մեջ իհարկե կան և յուրաքանչյուր պետության մեջ կան խնդիրներ, և այդ խնդիրների մասին պետք է խոսել, սրտացավորեն խոսել, բարձրաձայնել, և որպեսզի այդ ասելը նպատակային լինի, նպատակը հետևյալն է, ասել այնպեսի ոչով, ոչ թե ոչնչացնելու, սևացնելու, այլ այդ խնդիրները այսպես ուղղելու, շտկելու և սրտացավության ձևով, ինչը երկիր մեդիայի մոտ իմ կարծիքով այդ առումով ստացվում է։ Եվ ինձ համար նաև կարևոր է, որ երկիր մեդիան որպես հեռուստաընկերություն չգնաց լայն սպառման ապրանք արտադրելու այդ պահանջարկի ձևավորմանը, այդպիսի առաջարկ ինքը չներկայացրեց, չգնաց հաճախ նաև ոչ այսպես ընկալելի, ոչ ընդունելի սերիալների ստեղծման ճանապարհով, այլ մնաց բարձր արժեք ձևավորող հեռուստաընկերություն, որտեվ այսօր մեր հասարակության համար շատ կարևոր է ոչ թե տալ այն, ինչ հասարակությունը ուզում է, այլ ձևավորել, ստեղծել և առաջ տանել այն, ինչ որ պետք է մեր ազգին և մեր պետությանը։